Այսօր Հայաստանի Հանրապետությունում իրավիճակը պահանջում է հրատապություն, ողջախոհություն ու հայրենասիրություն։ Հատկանիշներ, որ չունեն այսօր բանակցողները, իրենց ռազմաքաղաքական ղեկավարություն համարողները, որովհետև գործելու փոխարեն ամենուր մեղավորներ են փնտրում, երկիրը պաշտպանելու փոխարեն բանավոր համաձայնություններով հանձնում թշնամուն։ Ու այս ամենը անպայման ուղեկցում հայ հանրությանը խաբելու ու մոլորեցնելու փորձերով։ Սկզբում նոյեմբերի 9-ը խաղաղության մասին էր, հետո պարզվում է, որ իբր խաղաղության այդ առաջարկը շատ ավելի շուտ ու ավելի քիչ կորուստներով է հնարավոր եղել։ Հիմա էլ հերթական կործանարար գործընթացը Հայաստանի համար։ Պիտի սահմանագծենք ու սահմանազատենք։ Ինչի եք այդքան շտապում։ Նոյեմբերի 9-ից դրանք քանի կետ պահպանեցին, որ նոր զիջումների եք ուզում գնալ։ Նոյեմբերի 9-ը ամբողջությամբ սարսափի մասին էր։ Միայն երկու հուսադրող փաստ կար. զորքերը կանգնում են այնտեղ, որտեղ կանգնած են, և գերիների անհապաղ վերադարձ։ Որը արեցիք, որ մեկը կարողացաք թշնամուն պարտադրել։ Ոչ մեկը։ Այսքանից հետո, որ ասում ենք, դուք ինչ բանակցող, դուք թշնամու հետ օպերատիվ կապով շփվող եք, դուք թշնամու զանգով բանավոր պայմանավորվածությամբ հայրենիքը անկլավ անվանող ու հանձնող եք, ես երևի ձեր իսկ բառապաշարով ասեմ, կոշիկ լիզող եք, ձեզնից ինչ սահմանագծող ու սահմանազատող, ես մոտավոր պատկերացնում եմ, թե ինչպես եք նստում բանակցային սեղանի շուրջ, ասում եք ում, ինչ ու ինչքան է պետք Հայաստանից, ասեք տանք, միայն թե աթոռներից ձեզ չզրկեն։ Մեզ մի խափեք, թե այս գործընթացից է կախված մեր խաղաղությունը։ Աշխարհում միմյանց հետ տասնամյակներով պատերազմ չտեսած հարևանների միջև անգամ սահմանագծումը տևում է տարիներ։ Կամ ձեզ որ քարտեզներ են հրամցնում, ինչի՞ չեք ասում, որ դրանք իրավական ուժ չունեն։ Հայաստան պետությունը որևէ դեպքում, որևէ ժամանակ, ոչ որպես անկախ հանրապետություն, ոչ որպես ԽՍՀՄ պետություն չի ունեցել համաձայնություն Ադրբեջանի հետ սահման գծելու, որ հիմա ասում եք, թե այս ադրբեջանական է, այս թուրքական է։ Սա շատ լավ իմանալով, փաստացի թույլ եք տալիս, որ դեֆակտո թուրքը մտնի Հայաստանի տարածք, հետո էլ կանգնեք ասեք, դե արդեն այնտեղ են, էլ ինչ անենք, կամ էլ ինչ հանրաքվե անենք, փաստացի իրենցն է։ Ու վերջում, ուզում եք Գեղամ Մանուկյանին, ուզում եք այս հատվածում նստած բոլորին դուրս հրավիրեք, դրանից ոչինչ չի փոխվում, իմացեք, որ հայկական հողը, անկլավ անվանողը, հայկական շահին հակառակ որևէ սահմանազատում ու սահմանագծում անողը, Հայաստանի շահը անտեսողն ու այն չպաշտպանողը դավաճան է, ու այդ բառին համարժեք բոլոր հետևանքները, կրելու է, վաղ թե ուշ։ Ով որ դավաճանը անպայման կկրի, չանհանգստանա կանգարծ, հետևողական… Պան նախար, իրավի շատ կարևոր նախագիծ ենք քննարկում, ինչպես պիտի աշխատենք, այսինքն մինչև հիմա չգիտենք, որ պիտի աշխատենք, ինձ մոտ տպավորություն է, որ գրքից ձեր մեջ բերումները ամենևին նախագծի հետ առնչություն չունեն, այն իմաստով, որ մինչև հիմա էլ կառավարությունը, ազգային ժողովը գոնե ձգտել են հնարավորինս աշխատանքային օրերը վերածել աշխատանքային մթնոլորտի աշխատանքային ռեժիմի։ Բայց դուք ուզում եմ հետաքրքրվել, ամեն առիթով խոսում եք տնտեսական ակտիվության մասին, խոսում եք աշխուժության մասին տնտեսական, բայց այս ձեր նախագիծը բազմաթիվ գործարարների հիմնականում, ովքեր որ կազմակերպում են հանգստյան գոտիների աշխատանքը և ժամանցի օբյեկտները, դժգոհություն են հայտնում, որ 1-2 օր կրճատելով ըստ էության նրանց եկամուտներից դուք ահռելի գումար եք կրճատում։ Արդյոք այդ 1-2 օրվա աշխատանքը այսքան կարևոր էր, որ Ռոքֆելլերից սկսեցիք և գրքի մեջբերումներով այնուամենայնիվ անհասկանալի դարձավ, ինչ է տալու մեզ այդ 1-2 օրվա չաշխատելը տնտեսապես։ Հարգելի Տիկին Թովմասյան, ճիշտ ասած հակառակը, մենք առաջարկում ենք աշխատել, ոչ թե չաշխատել, եթե դուք ի նկատի ունեք, որ ամանորյա տոներին որոշ հյուրանոցներ պետք է չաշխատեն, ապա մեր ունեցած տվյալները և մեր անցկացրած հարցումները ճիշտ հակառակն են ասում, այսինքն այն հյուրանոցները կամ այն ռեստորանները, ովքեր հույս ունեն, որ ամանորյա արձակուրդների ժամանակ պետք է ավելի շատ գումար աշխատեն, իրենք շատ ուրախ են, որովհետև ակնհայտ է, որ մարդկանց մեծ մասը կմնա տոներին Հայաստանում և չի մեկնի արտերկիր, և դա հնարավորություն կտա մարդկանց ճամփորդել երկրի մեջ։ Մենք վերել ենք տնտեսական հիմնավորումները, որը ես չցանկացա ներկայացնել, բայց մեր հաշվարկները ցույց են տալիս, որ այս գործողության արդյունքում ամբողջ ՀՆԱ-ն, այդ թվում նաև առևտուրը, էապես կաճ են։ Շնորհակալ եմ։ Ավարտեցիք։
Անկերապես։ Արձագանք։ Շնորհակալություն։ Այնուամենայնիվ ինձ համար անհասկանալի է, ինչպես կարող են, եթե 4 օր մենք կրճատում ենք, այսինքն 4 օր պակաս են աշխատելու հյուրանոցային տնտեսությունները, ինչպես են իրենք ուրախ, որովհետև մենք սարքում ենք աշխատանքային եւ ասում ենք, որ ազգովի պիտի աշխատենք, ինչը շատ նորմալ է, որ պիտի աշխատենք։ Բայց ամեն դեպքում ես ուզում եմ հետաքրքրվել աշխատելու հետ կապված, եթե այսպիսի մոտեցում կա, մենք բարբերաբար լսում ենք կառավարության նիստի ժամանակ տարբեր օրեր միացնում են իրար, որ աշխատանքային օրերը կրճատվեն եւ չաշխատանքային օրերը, այսինքն ոչ աշխատանքային օրերը ավելանան։ Այս տրամաբանությունը հակասում է ձեր այսօրվա ելույթին եւ ձեր հրճակած սկզբունքներին։ Եվ ուզում եմ հետաքրքրվել եւս մեկ անգամ, թվային պատկեր ունեք, եթե մենք հյուրանոցային տնտեսություններին զրկում ենք ամանորյա տոներին երկար ժամկետ աշխատելու հնարավորությունից եւ ասում ենք, որ մենք աշխատանքային օրերը պակասեցնում ենք։ Ինչ է տալու մեզ, թվային լեզվով խնդրում եմ ասեք, ինչքան են տուժելու հյուրանոցները։ Այո, տիկին թվում ասեմ, կառավարությունը երբևիցե աշխատանքային օրերը կրճատելու նախագծով հանդես չի եկել, եղել է ընդամենը ոչ աշխատանքային օրերի տեղափոխման կամ աշխատանքային օրերի տեղափոխման նախագծեր, եւ մեր կառավարության մոտեցումը, գիտեք, աշխատանքի արտադրողականությունը բարձրացնել եւ տնտեսականաչ ճապահովելու մեջ է, ինչ վերաբերում է ձեր նորից որ կրկնում եք, իրական մեր նախագիծը ոչ թե աշխատանքային օրերը կրճատելու մասին, այլ աշխատանքային օրերը ավելացնելու մասին։ Եվ իհարկե դուք դա կապում եք նրա հետ, որ հյուրանոցները կարող չաշխատեն, բայց ես հավատացնում եմ ձեզ, մենք բոլոր հաշվարկները արել ենք, հյուրանոցներն էլ, ռեստորաններն էլ, բոլորն էլ ավելի շատ են աշխատելու գումար այդ օրերին։ Շնորհակալություն, տեղից մի արձագանքեք։ Սարոյի Բաթոյան։ Շնորհակալություն։ Պարոն Քյասյան, մի արձագանքեք տեղից։ Տիկին Բաթոյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, մի բանավեճի բռնվեք դահլիճում, Տիկին Բաթոյան համեցեք։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ թույլ տալ օգտվել իմ հարցի իրավունքից, շնորհակալություն։ Գյումրին թիմ ընտրությունների նախաշեմին, ահա եւ սկսվեցին առաջադրումները։ Գյումրու թիվ 1-31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում սկսվեցին թիմ ընտրություններին մասնակցելու համար կուսակցությունների կամ դաշինքների առաջադրումները։ Հանձնաժողովը նրանց փաստաթղթերը կընդունի 10 օրվա ընթացքում մինչև սեպտեմբերի 12-ը ժամը 18:00-ին։ Գյումրու թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Ղազարյանի խոսքով այս պահի դրությամբ դեռ ոչ մի քաղաքական ուժ չի առաջադրվել։ Այսօրվա ընթացքում առաջադրվողներ չեն եղել, միշտ էլ այդպես է լինում վերջին օրերին, նոր առաջադրումները լինում են, ասաց հանձնաժողովի նախագահը։ Առաջադրումների ավարտից հետո 5-օրյա ժամկետում մինչև սեպտեմբերի 17-ը հանձնաժողովը քննարկելու է առանձին տեխնացուների փաթեթը, իսկ ամսի 17-ին սահմանված է վերջնաժամկետ ավականու անդամների ցուցակների գրանցման համար։